Բարևձեզ։ Կալայի եթերում կարևորի մասինն է տաղավարում այսօր մեր հյուրն է պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Հայկ Մամիջանյանը։ Բարևձեզ, պարոն Մամիջանյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Անցնող շաբաթ կարելի ասել բուրն էր խորհրդարանական գործնությամբ, ընդդիմությունը ևս խորհրդանում էր, եթե գնահատեք խորհրդարանի աշխատանքը կամ վերնագրեք, այսպես ասեմ, խորհրդարանական գործնությունը կամ խորհրդարանական աշխատանքը ինչպես գնահատեք։ Գիտեք, շատ բարձր է գնահատել խորհրդարանի գործնությունը մի շարք պատճառներով, դե իշխանություններին գնահատական տալը անիմաստ է, որովհետև մի քանի դրվագներ են եղել, որոնք բացառապես վնասել են մեր երկրին, մասնավորապես Փաշինյանի ասացները խորհրդանում, կառավարությունը հաջողացած պատասխանի ժամանակ նրանք պարզապես խայտառակություն էին։ Ընդդիմության մասով գնահատականներից ոչ թե ոչ ուզում խուսափել, այլ հստակ կարող եմ ասել, քանի դեռ Փաշինյանի իշխանությունը ընդդիմության աշխատանքը գնահատել շատ պարզ է դառնում, քանի դեռ իշխանությունը լավ չէ աշխատանքը։ Ես չեմ փորձելու երբեք ինչ-որ արդարանալ ինչ-որ առումով, դա փաստ է, քննարկման առիթ չկա։ Իսկ եթե այդպես վերնագրելու դրամատուրգություն լինի, դա հիմնականում չստացված շոուի շաբաթ էր, ինչ խոսք ԿՊ-ի համար, բայց մենք դրան արդեն սովորել ենք։ Օգտակար գործողության գործակից այս խորհրդարանը ինչքան է, ինչ օգուտ կարող է տալ այլևս այս խորհրդարանը հանրությանը։ Պետք չի միայն կենտրոնալ խորհրդարանի վրա, պետք է կենտրոնալ իշխող ուժի վրա, այս իշխող ուժը բացի վնասից Հայաստանին ոչ մի բան տալ չի կարող։ Շուտով իմ self բանի ռեֆլեքսիայի կամ բանի ամենուր զարթնելուց գիտակցելով, որ Փաշինյանը դեռևս իշխանությանը համարում եմ, որ լավ չեմ աշխատել։ Այն ժամանակ, երբ ընդդիմությունը փողոցում էր եւ ուներ այսպես օրակարգ թիրախ իշխանությունից հեռացնել Նիկոլ Փաշինյանին, ես այս կարծիքը դեռևս այդ օրերին անընդհատ լսում էի, որ եթե ընդդիմության այո չի հաջողվում հասնել իշխանապողության, ուրեմն այս ցախողումների պատասխանատվությունը մասամբ կկրի նաեւ իշխանության ընդդիմությունը, որովհետեւ ունենք մի իրավիճակ, երբ լրջագույն ցախողումների շեմին ենք կանգնած, իշխանությունը շարունակում է պաշտոնավարել, իսկ ընդդիմությունն ինչ է անում, ընդդիմությունը շարունակում է այո քննադատել ու այդպիսով սահմանը փակվում է կարծես ընդդիմության լիազորություններն ու գործողությունների շրջանակը։ Ինձ հիացրել են միշտ այն մարդիկ, որոնք այդ խոսույթը ներմուծում են դաշտ, անձնավորված խնդրում չընդունել, մի քանի պատճառով։ Պատճառ համար մեկ, հետևանքները ապիկարության, մեղմ ասած ապիկարության։ Մենակ իշխանությունն ու դիմությունը չի կիսելու, յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ Արցախի քաղաքացի է կիսելու, եթե չասել յուրաքանչյուր հայ։ Ես որ այստեղ հետևանքների մասին խոսակցության ու շատ կարճ ատևում։ Ինչ վերաբերում է պատասխանատվություն կիսելու հետ կապված, մեր ընտրողները, մեր քաղաքացիները, մեր թիմակիցները տարբեր գնահատականներ կարող են տալ մեր աշխատանքին։ Ես ճիշտ ասած չեմ կարծում, որ մեր աշխատանքի գնահատումն է կարևորագույն խնդիրը Հայաստանի Հանրապետության ներքաղաքական դաշտում այս պահին, բայց ես շատ հանգիստ կարող եմ շատ սթափ դրանք գնահատել։ Ինչ վերաբերվում է պատասխանատվություն կիսելուն, ինչպես ես արդեն ասացի, դա տեղին կլիներ, եթե մենք իրապես ամեն ինչ հնարավոր է առած չլինեինք։ Հաջորդ հարցը կտակ նշանակում է անհնար է Փաշինյանին հեռացնել, չէ, Փաշինյանին հեռացնելու համար պետք է անել հնարավորից մի քիչ ավել, բայց դրա համար անհրաժեշտ են որոշակի գործիքակազմ, դրա համար անհրաժեշտ է հանրային կոնսոլիդացիա, որին հասնելու համար մենք փորձում ենք, որին փորձում ենք հասնել, ինչքանով է հաջողվում դժվար է ասել։ Եթե չեմ սխալվում, Ալեն Սիմոնյանն էր ասում խորհրդարանի ամբիոնից, թե դուրս եկեք քաղաքական դաշտից, ճանապարհ բացեք նոր ընդդիմության համար, նշում եք, քանի դեռ զբաղվում եք ընդդիմադիր դաշտին, վնաս եք տալիս, սպառել եք քաղաքական օրակարգը եւ այլն։ Ալեն Սիմոնյանի կարծիքները Հայաստանի ներքաղաքական եւ առավելևս արտաքին քաղաքական հարցերում իր համար երևի երկրագնդի վրա ամենաքիչ հետաքրքրող բաններից է, բայց ամեն դեպքում հարցը պատասխանեմ։ Այդ դուրս եկեք թեզը շատ հետաքրքրական է։ Այդ ոնց է ստացվում, որ ԿՊ-ին տված քվերների թիվը եւ քաղաքացիները իրենց որոշումն է եւ այլն, իսկ այն մարդիկ, որոնք ընդդիմությանն են ձայն տվել Հայաստան Դաշնքին, պատիվ ունեմ խմբակցությանը, մենք խանգարում ենք այլ մի քանի դրվակ, պիտի ասեմ, դրվակ համար մեկ, նո մասնարապես պատիվ ունեմ խմբակցության, այսինքն հանրապետական կուսակցության, հանրապետական կուսակցությունը քաղաքական պատասխանատվություն կրում պատիվ ունեմ խմբակցության համար։ Մենք ասել ենք եւ արել ենք մի բարձր դրամատություն, ցանկացած իրական ընդդիմադիր գործընթաց, որ Հայաստանում մեկնարկի, մենք դրան առնվազն սատարելու ենք։ Մենք մեր խոստմանը տեր ենք եղել, բոլորը գիտեն, որ եղել են հանրահավաքներ,
օցային ակցիաներ, որոնց ժամանակ հարթակից հնչել են թիրախավորումներ անհիմն եւ իմ համար անհասկանալի հանրապետականի նկատմամբ, բայց մենք այդտեղ կանգնած ենք եղել։ Ավելին ասեմ, եթե հանգած հանրապետականները բոլորը հարթակից շրջակայքից գնային, կամ մնային հարթակում խոսացողը մենակ։ Բայց մենք նման բանից չենք նեանում, որովհետեւ մենք գիտակցում ենք, որ մեր առաջնային նպատակը իշխանապողությունն է։ Մենք չսպանած արջի մորթին կիսելու սովորություններ չունենք։ Առավել եւս հաշվի առնելով մեր քաղաքական թիմի ղեկավարի հայտարարությունները կապված իշխանության հետ։ Իշխանություն հասնելու։ Իմ համար մեղմ ասած զարմանալի էր, անուններ չեմ տալու զուտ նրա համար, որովհետեւ չեմ հասկանում երբեք ներընդի Մադրիդ դաշտում այդ եղբայրական կրակի տրամաբանությունը, իմ խորին համոզմամբ դա օգնում է միայն Փաշինյանին, ուստի եւ ես եւ իմ քաղաքական թիմը, հանրապետականը որպես կանոն կամ չեն արձագանքում, կամ շատ երբ որ կներեք բարիս համար Ալեքս են տանում, այդ ժամանակ ենք արձագանքում եղբայրական կրակին, եղան հասարակական ընդդիմադիր հասարակական դաշտում գործիչներ, որոնք չգիտես ինչի որոշեցին Ալեն Սիմոնյանի ասածը շարունակել եւ այլն, այդ տեղը զիջեք տրամաբանությունը ես երբեք չեմ հասկանում, դա կինոթատրոն չի, գնացք չի, յուրաքանչյուր քաղաքական հասարակական միավոր, որը կվայելի մեր քաղաքացիների վստահությունը, տրամաբանորեն կդառնա, ինչպես են անվանում, անվանական ընդդիմություն, հա, խորհրդարանական ընդդիմություն, ինչպես են անվանում, նույնը վերաբերվում էր փողոցային շարժման ժամանակ, ընդդիմադիրների կեսը զբաղված էին տանը պոստեր գրելով եւ խորհուրդ եւ ուղղություն տալով այն մարդկանց, ովքեր այդ պահին բռնության էին ենթարկվում ոստիկանության կողմից։ Ընդ որում ես ժամանակ առ ժամանակ, գիշերները գիտեք Ֆրանսիայի հրապարակում բավական երկար են վրանի տակ, առանցապես շատ անելիք չկա, ես այդ ամ չկարդում էի, հա կարդում էի տենց, որ մարդիկ ես հստակ գիտեմ, թե ինքը որտեղ է գտնվել այն ժամանակ, երբ որ կառավարության շենքի մորտ Հայաստան Հանրապետության քաղաքացիների նկատմամբ բռնություններ կիրառում ոստիկանություն, գիտեմ որտեղ է եղել, որտեղից է այդ պոստը արել, բայց ինքը լուրջ դեմքով խորհուրդներ էր տալիս պրակտիկ գործողությունը իրականացնողներին, եւ այն ժամանակ էլ, հիմա էլ իմ պատասխանը նույնն է, Երևան քաղաքում շատ-շատ-շատ փողոցներ կան, մի քիչ ավելի քիչ հրապարակներ կան, եթե դուք համարում եք, որ ինչ-որ բանը, որ մենք անում էինք սխալը, շատ խնդրում ենք, սկսեք դուք արեք, եթե մենք հաստատ չենք խանգարի ձեզ, հնարավորության դեպքում նաեւ կօգնենք, բայց այնպես ստացվեց, որ այս պահի դրությամբ ես ոչ մի քաղաքական միավորի որոշ բացառություններ փողոցային ակտիվություն այդքան էլ չեմ նկատում, նորից ասեմ, լինելով խորհրդարանական ընդդիմադիր խմբակցության ղեկավար եւ պարզապես ունենալով տրամաբանություն եւ առաջնահերթություններ, ես չեմ պատրաստվում թիրախավորել որևէ ընդդիմադրի, իրական ընդդիմադրի, ես չեմ նեղանում այն ամեն ինչից, ինչ մեր ընդդիմադիր որոշ գործընկերներ ասում են, բայց ուզում եմ բոլորին հիշեցնել, որ իմ ձեռքի հեռախոսի համարը իրենք բոլորը ունեն եւ քննադատության պարագայում, որին ես պատրաստ եմ ուշադիր լսել, կարող են զանգահարել եւ դա հնչեցնել, իրենց ընտրությունն է դա անել Facebook-ով, հարցազրույցով, թե զանգել։ Ինչու են թիրախում հայտնվել պաշտպանության նախկին նախարարները, որոնք երկուսն էլ Սերսարքյան պաշտպանավարման օրոք աշխատած այսպես պաշտպանության նախարարներն, ինչու հենց նրանք։ 18 թվականի իշխանապողությունից հետո բանակը թիրախավորվում է անդադար։ Անդադար է դա տեղի ունենում եւ դա արվում է հենց այն դրամաբանություն, որ բանակի նկատմամբ հասարակության վերաբերմունքը փոխվի։ Նշեմ, ցանկացած մարդը, որ ուսումնասիրել է երբևէ Հայաստանում հասարակական դրամատրությունները, գիտի, որ բանակը միշտ եղել է ամենաբարձր ռեյտինգ եւ վստահություն վայելող պետական ինստիտուտը, ընդ որում առաջինի եւ երկրորդի միջև տարբերությունը ահռելի է, տարբեր թվականներին տարբեր է եղել, բայց բանակի պարագայում դա գրեթե այնպես ճնշող մեծ ամասնությունն է, հաջորդի պարագայում դա բավական ավելի ցածր տոկոս։ Ինչ արեցին այս իշխանություն կոչեցյալները, իրենք արեցին ամեն ինչ, որպեսզի բանակի նկատմամբ սկսվի արշավ, դե դա զարմանալի չի, որովհետև հենց իրենք էին ժամանակին բանակի դեմ կեղծ նյութեր ստեղծողները եւ դրանք տարածողները, դե այնքան մոնտաժնիկների հավաքածու է, ամխորին հարգանքով այդ գործողություն իրականացնող բոլոր նորմալ մասնագետների նկատմամբ։ Այն ինչ տեղի է ունենում հիմա, ես շատ վատ բան պիտի ասեմ, բայց ընդհանրապես ուշադրություն շեղել է այն ողբերգությունից, որը տեղի ունեցավ Գարկունիկի մարզում։ Ընդ որում
Եղան որոշ ԿՊԵ-ական երեսփոխաններ, որոնք լկտիություն ունեցան դա արտահայտելու։ Եթե չեմ ասում, Պապոյան Գևորգն էր ԿՊԵ կուսակցության, ոնց որ փոխնախագահն է դարել դա։ Վաճառել եք զորամասերը, դրա համար նրանք մեր քաղաքացիների համար ավելի ամեն դեպքում ավելի մանրամասն ասեմ։ Սեյրան Օհանյանին մեղսագրվող 3 դրվագներից մեկը վերաբերվում է Արմաշում վաղուց չգործող զորամասի տարածքի վաճառքի եւ այլն։ Վաղուց չգործող վաճառքի պահից տարիներ առաջ դա չի գործել։ Չեմ ուզում շատ մանրամասնեմ քեր գործը, բայց ամեն դեպքում դա ի սկզբանե դրա նշանակությունը զորամաս չի եղել բանակի կազմավորման տարիներին, այդտեղ եւ այլն եւ այլն եւ այլն, հա։ Ու Պապոյանը հանդգնեց Արժան Ամբիոնից, ասի, այ եթե դա չանեիք, ապա Գեղարքունիքում մեր զինվորները այդ համոթալի հյուղակում տնակում չեն մնակվի, որ իրենք լկտիություն ունեն անվանել զորամաս։ Այդ էր, այդ մի նախադասությունը, այդ մի դրվագը ցույց էր տալիս ամբողջ այդ շոուի բեմադրման իմաստը, ոնց որ ես հույս ունեի, որ իրենք այնքան խելք կունենան, որ դա բարձրաձայն չասեն գոնե падգամավորի շուրթերով, էլ այն էլ իրաց կուսակցը փոխնախագահի շուրթերով, էլ դա կարելի էր իրենց սիրելի Perfect TV, MIVI, BAM, POAG-ի Faker, բան մի տոննա գործիք ունեն, կարելի էր դրանով անել, բայց դա ոնց որ թե երեսփոխաների մեջ կամ մարդիկ, որոնց թիվ 1-ն նպատակը Փաշինյանի լայքին արժանանալն է։ Ինչ վերաբերում է Վիգեն Սարգսյանի գործին, գիտեք, ես այս պարագայում մի փոքր կաշկանդված եմ, որտեղ Վիգեն Ալեքսանդրովիչը շատ զուսպ մեկնաբանում է այդ գործը, շատ զուսպ, ինչպես ինքը ասաց, այդ որոշմամբ ինքը վերականգնել է արդարությունը, նշեց, որ եթե նախորդ ստացողների ցուցակը հրապարակեն, ապա գործ ամբողջովին հայտնի կլինի։ Ես բնականաբար համ անուններով գիտեմ այդ ցուցակը, համ մանրամասները գիտեմ, ինչի է Վիգեն Ալեքսանդրովիչ այդ որոշումը կայացրել, բայց կաշկանդված եմ իր սահմանած շրջանակներով, իրենից շատ ասել չեմ կարող։ Դուք խոսեցիք մի տունավոր բանակը վարկաբեկելու մասին, ինչու է պետք դա անել, այն էլ հիմա, երբ շատ կարևոր է, որ տեղի ունենա համախմբում բանակի շուրջ։ Այ համախմբումը շատ լավ թեմա է, շատ հաճախ են է մեր քաղաքացիները դա ասում, ընդ որում բացարձակ ապա կուսակցական, ապա քաղաքացին, ապա քաղաքական քաղաքացիներ, մեր հայրենակիցներ փողոցում մոտենում են, ասում են, դե հա անօգուտ են սրանք եւ այլն եւ այլն, բայց դուք փորձ ունեք եւ այլն եւ այլն, խոսք վերաբերվում է հիմա ավելի փորձառու գործընկերների մասին խոսելու ան եւ այլն, սրանց կողքին կանգնեք եւ այլն եւ այլն, ես մի շատ լավ բնորոշում կարող եմ տալ, թե իրենք ոնց են համախմբում պատկերացնում։ Չարաբաստիկ 2020 թվականի հոկտեմբերի 5-ին, այսինքն պատերազմի փաստացի առաջին 10 օրյակի ընթացքում, եւ ամբողջ հայ ժողովուրդը Արցախի կողքին էր, ներգրավված էր այս կամ այն կերպ բանակին աջակցելուն, Արցախին աջակցելուն, մեր հայրենիքը պաշտպանելուն, իսկ նախագահ Սարգսյանը ֆիզիկապես գտնվում էր Արցախում, իր վրա հարուցվել է հերթական քրեական գործը հոկտեմբերի 5-ին։ Հա, այսինքն այստեղ խնդիրը ինչի՞ որ դա շինծու գործեր, պարզ որ շինծու գործեր, ինչպես եւ իր նախագահ Սարգսյանի հանդեպ կարող հարուցված էս բոլոր գործերը, բայց սա վերաբերմունք է, սա այսպես են իրանք համախմբումը պատկերացնում, հա, նախկին գերագույն գլխավոր հրամանատարի նկատմամբ մարդում ամբողջ կենսագրականը կապված է Արցախի հետ, մարդով այդ պահին գտնվում է Արցախում, իր հանդեպ հենց այդ պահին էր պետք շինծու քրեական գործը կառուցել, այնպես որ ու այսպեսի օրինակներ ես կարող եմ տասնյակներ բերել, հա, երբ որ տեղի էր ունեցել ագրեսիան Հայաստանի հարաբերական նկատմամբ սեպտեմբերի 13-ին, երբ որ տեղի էր ունեցել Լաչինի բլոկադան եւ դրանից հետո մենք խորհրդարանական հայտարարություն էինք մշակում, իրենք փորձում են տարածել, ա ես պահին եւ այլն, պաշտոնապես ասում են, որպես բանակցություն դա չարմանենք, ամենն դեպս քննարկմանը անդիմությունը վերակազմում է 1-ը։ Ես անձամբ եմ ասել ԿՊԵ-ական կողմի բանակցողներին, նախ սա հայտարարության տեքստն է մեր առաջարկած, որտեղ չկա որևէ ներքաղաքական կետ, նույնիսկ եթե գտնեք ինչ որ կետ, որի մեջ ակնարկ եք տեսնում ներքաղաքական, հանեք, մի նախադասություն անքննելի է, Արցախը երբեք չի կարող ունենալ Ադրբեջանի կազմում, ընդ որում շատ հաճախ իրենք դա փորձում են անլրջացնել այդ նախադասությունը, որը շատ կարևոր արժեք թե միջազգային եւ թե ներքաղաքական մակարդակում ունեցող նախադասությունը, բացատրեմ ինչի ենք դա այդքան պայքարում դրա համար։
Նախ դա ֆիքսված է մեր աղքախության հարչակագրում եւ մեր ասամանդրության պրեամբուլայում։ Երկրորդ, Հայաստանը խորհրդարանական երկիր է։ Եվ խորհրդարանը պարտավոր է սահմանել կարմիր գիծ, ասել հարգելի գործադիր, հարգելի ԱԳՆ, հարգելի հիմնական բանակցող։ Այս գծից այն կողմ դու չես բանակցելու։ Հա, մինչև այս գծի ինչ բանակցություններ ուզում ես տալ, երբ որ վերջնարդյունք բերես ազգային ժողով ռատիֆիկացիայի, մենք կմտածենք դրա մասին ինչ անենք, կամ ընթացքում հարցու պատասխանների, հարցապնդումների միջոցով հասկանանք, թե որ փուլում եք։ Բայց սրանից դենը դու գնալու տարբերակ չունես։ Ինչ ասացի, թե ինչի հասա կարևոր ներքաղաքականով, բացատրեմ, թե ինչի հասա կարևոր միջազգային մակարդակում։ Երբ որ դու հստակ սահմանում ես կարմիր գիծը, դու ինքդ քեզ ապահովագրում ես որոշակի ճնշումներից, որովհետև հակառակորդը կամ բանակցությունների այլ կողմերը, միջնորդ կողմերը, գիտակցում են, որ վերջ, խոսակցական կենցաղային լեզվով ասած, իմ վրա այդքան է նստած, դրանից ներքև իջնելու տեղ չունեմ։ Ու դա քեզ ապահովագրում է որոշակի ճնշումներից հակառակորդի մոտ ցանկություն կամ միտք չի առաջանում, սպասի մի ինչ-որ լծակով էլ ճնշեմ Ղարաբաղը կամ Հայաստանը, տեսնեմ կարող է փոխել։ Իրենք մերժեցին դա, չեն համաձայնվել դրան երկու անգամն էլ։ Այն ուստի համախմբման մասին խոսելու տեսանկյունից դա մեր մասից անկալելի է։ Արցախի մասին դեռ կանդրադառնանք, փակենք նախորդ թեման, քրեական գործերի թեման, նշեցիք, որ Շինծու են ներել քրեական գործերը, նաև Սերժ Սարգսյան նկատմամբ քաղաքական է համարում հիմքում քաղաքական։ Ես հիշում եմ, որ այս ձեռագիրը շատ հաջողությամբ կիրառում էին նաև նախկին իշխանությունների օրոք, հանրապետական կուսակցության իշխանությունների օրոք, երբ ես փորձեցի թերթել հասկանալու համար, օրինակ, ում եմ պատգամավորական անձեռնմխելությունից ձերկել ՀԿ-ի օրոք, հանդիպեցի օրինակ Վարդան Ասկանյանին, այո, եւ սա էլ իր ժամանակում քննարկում էր որպես քաղաքական հետապնդում, արխիվում ընտրությունները եւ այլն եւ այլն։ Այսինքն փորձված ձեռագիրը, որը այսպես հաջողությամբ վերցրեց ու ժառանգեց նաև այս իշխանությունը նախկիններից։ Ես ճիշտ ասած վիրավորվում եմ հարազատ կուսակցությունս տեսանկյունից, որ մեզ համապատում են ԿՊ-ի հետ։ Ես հասկանում եմ, դուք ինչի համար եք այդ հարցը տալիս, բացարձակ նույնը չի ձեռագիրը, հեսա խոսեմ ընդհանրական եւ խոսեմ կոնկրետ պարոն Օսկանյանի դեպքի հետ կապված։ Պարոն Օսկանյանի դեպքը ես անժամանակ դեռևս ուսանող էի, այդ մակարդակով եմ հետևել, չեմ դիտարկում որպես քաղաքական հետապնդում իմ ամբողջ հարգանքով, ինչ խորանալով քրեական գործիների մեջ, այնուհանդերձ համակոտ էր իր ժամանակում։ Երկի համակոտ էր պատգամավորին անձեռնմխելիությունից զրկելու կամ վարույթը սկսելու թույլտվությունը միշտ համակոտ է։ Ամենայն հարգանքով պարոն Օսկանյանի նկատմամբ պիտի մի փոքր կասկածի տակ դնեմ ձեր ասածը, ես չեմ կարծում, որ այն պահին դրան այդ գործընթացին հաջորդող ընտրությունների ժամանակ պարոն Օսկանյանի մասնակցությունը եւ դերակատարումը այնքան շատ էր, որ նմանօրինակ ռեպրեսիայի դիմելու կարիք կար, նույնիսկ եթե մենք ցանկություն ունենայինք, դա իմ անձնական կարծիքն է, քանի որ այդ շրջանակներից շատ ու շատ մարդիկ այս պահին իմ հետ, այսպես անվանենք, նույն խրամատում են, չեմ ուզում ավելի մանրամասնել այս թեման, իսկ ինչ վերաբերում առհասարակ աշխատելա ոչին, դուք երբևէ չեք գտնի նման լկտիություն օրենքի եւ պետական ինստիտուտների նկատմամբ մեր իշխանության տարիներին։ Այն ինչ տեղի է ունենում հիմա ազգային ժողովի պատգամավորին նկատմամբ տարածել հայտարարություններ դատախազությունով, քնչականով, իբր վրայերթի հետ կապված, բայց դա աբսուրդ էր եւ այլն եւ այլն, այսինքն հասկանում եք, կար ժամանակ, երբ ազգային ժողովին պատգամավորին կապ չունի ինդիմադիր, թե դիմադիր, առկա էր հարգանք, առկա էին գրված եւ չգրված օրենքներ, առկա էին տաբուներ։ Ցանկացած գործ ինչ պիտի մատնանշի կամ ինչ գործ պիտի հայտնվի դատախազության քնչական մարմինների սեղանին, որը կվերաբերվի նախկին իշխանություններին, այսպես ինքնաբերաբար քաղաքական աստառ է տրվում, ասում են քաղաքական է այս գործը, քաղաքական պատվեր է եւ այլն։ Եթե ամեն ինչ այդպես է, ապա հարց առաջանում, բայց ինչու տեղ ունեցավ հեղափոխություն։ Եթե ամեն ինչ այդքան հարթ էր, եթե պաշտոնյաները չունեին ապօրինի գույք, չունեին եւ այլն, հազար ու մի բան։ Ես երբեւե կյանքում չեմ ասել, որ ամեն ինչ հարթ էր։ Նախ, երկրորդ ապօրինի գույքի բռնագանձման օրինագծի հետ կապված պատիվ ունեմ խմբակցությունը, Հայաստան խմբակցությունը, փորձագիտական շրջանակներ լույս հիմնադրամից,
հանգամանալից վերլուծություններ ներկայացրել։ Ես իրավաբան չեմ, երկար դրա մասին չեմ խոսի, բայց ընդհանրապես մեր քաղաքացիների համար պետք է ասեմ, որ այդ օրենքը գրված է այնպես, որ ցանկացած, անխտիր ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ հնարավորը հարուցել նման հետապնդում ու դեպքերի 90%-ի պարագայում կգտնվի ինչ-որ ֆսևդոապացույց, կեղծապացույց, որ ինքը ունի ապրելու եկամուտ։ Պատրաստ եմ գրազգալ յուրաքանչյուր քաղաքացու հետ կապված, վերցնեմ այդ որոշ հիմար դրույթները այդ օրենքի ու ապացուցեմ, որ կարողանամ իր հանդեպ նման օրենք դրամատուրգություն ստեղծել։ Այնպես որ գաղափարին ես իհարկե դեմ, ինչպես կարելի է դեմ լինել ապօրինի գյուղի բռնագանձման գաղափարին, բայց այն ինչպես իրենք են անում, առաջին հերթին քաղաքական հետապնդումը, քաղաքական մահակա դա, որում դրան ոչ միայն պետական պաշտոնյալներն են առնչացել, առնչվելու, այլ նաև սովորական քաղաքացիները, կապրանք կտեսնենք։ Եվ երկրորդ, նույնիսկ այն դեպքերում, երբ որ դա ճիշտ իրականացվի, ով ինչում ես խիստ կասկացում եմ, այդ գործերը ուղղակի բանի պես, կարտիճնի դոմիկի պես փլվելու են միեդում, որովհետև ի սկզբանե օրենսդրությունը ինքն թերի է գրած, որ ահռելի տեղ է տալիս, ահռելի հնարավորություն է տալիս միեդում դրանց վիճարկման համար, հետևաբար նպատակը, եթե այդպիսին իհարկե կար, շատ արագ կփլվի։ Ինչ վերաբերում է նախկինում ամեն ինչ լավ է եղել, նախկինում իհարկե ամեն ինչ անխտիր, ամեն ինչ լավ չի եղել, ես նույն երկրում եմ ապրել, եթե ինչ-որ մեկին թվում է, որ հանրապետականի կուսակցական տոմսը, կյանքի զեղչի քարտը Հայաստանում ճարաչար սխալվում է, ունացել եմ նույն խնդիրները, ինչպես և մեր հայրենակիցները, բայց համենայն դեպս երկու կարևոր կետ կար, առաջինը անվտանգային խնդիրների ապահովումը, գիտեք, եթե վերջերս Գորիս պիտի գնայի, ճանապարհին կինս ինձ SMS գրեց, զգույշ կլնես, ու ոչ թե ճանապարհային տեսանկյունից։ Մի քանի օր առաջ էլ կենցաղային մի իրավիճակում մեկը ասում էր, որ երեխան ծառայության քաշել է այդ վիճակահանությամբ, ընկել է Գորիս, ներողություն, Գորիս չէ, Կապան, ու բավական տխրել էր ծնողը։ Եվ ես այդ պահին հիշեցի, թե սովորաբար ինչ էր տեղի ունենում ծնողների հետ, երբ որ երեխան Կապան էր քաշում, առաջ մինչև 18 թվականը, դա ուրախություն էր, որտեղ դա անվտանգ ծառայություն էր ենթադրում առաջնագծից բավական հեռու։ Այնպես որ, և երկրորդ բաղադրիչը, որի մասին ես պիտի ասեմ, կապված այն ժամանակվա և այժմյան տարբերությունների, դա տենդենցն է։ Այն ժամանակ բոլոր տեսանկյուններից, բոլոր, ցանկացած ոլորտ վերցնելու պարագայում, ցանկացած, քաղաքական, տնտեսական, բանկային, ցանկացած ոլորտ վերցնելու պարագայում, մենք պիտի տեսնենք դրական տենդենց։ Երբեմն դանդաղ, երբեմն արագ, երբեմն ոչ մեզ բավարարող արագությամբ, բայց ամենևս տենդենցը միշտ դրական էր։ Մենք ժամանակին ունեինք Հայաստան, երկիր, որտեղ ամենալուրջ, տարվա ամենալուրջ հասարակա-քաղաքական իրադարձությունը Մաշտոցի պուրակի պայքարն էր։ Բացարձակ որևէ կողմին չեմ պաշտպանում, չեմ վերլուծում եւ այլն եւ այլն, ուղղակի ուզում եմ արձանագրենք, որ մենք ունեցել ենք, մենք ապրել ենք մի երկրում, որտեղ տարվա հասարակա-քաղաքական իրադարձությունը Մաշտոցի պուրակի պայքարն էր։ Եվրամիության կողմից հայ-ադրբեջանական սահմանին դիտորդներ տեղակայելու հարցը Փաշինյանը այսպես պայմանավորեց, ես կուզեմ հատկապես առաջին կետին անդրադառնալ, երկրորդ կետի մասին դուք առիթ ունեցաք նաև լրագրողների հետ խոսելու, առաջին կետով ինչ է ասում, ասում է ԵՄ-ն հստակ գծագրել է, թե որն է Հայաստանի սահմանը, ինչը չի արել ՀԱՊԿ-ն, սրա մեջ ճշմարտության տարեր դուք տեսնում եք, թե ոչ, ինչու։ Սրա մեջ ես տեսնում եմ հերթական աբսուրդային ինչ-որ աշխարհակաղակական պիրուետը, իմ իմանալով մենակ Վանդամին է հաջողվել այդքան բարձր շպագատ նստել, ոնց որ Փաշինյանը Վանդամի հետ որոշ է մրցել այդ հարցում։ Ասեմ ինչի՞ ես դրան դեմ, այդ վեկտորի փոփոխություն բանն, ես այդ քննարկումների մեջ չեմ մտնել հաշվի առնելով կարգավիճակը, բայց համենայն դեպս աշխարհում ես երկիր չգիտեմ, որը շահել է աշխարհակաղակական ուժային կենտրոնների բախումը իր երկրի տարածքում կազմակերպելուց, ես կարող եմ տասնյակ երկրների օրինակներ բերել, դե որովհետև հասկանում եք, փորձել նման համեմատականներ տանել, ընդ որում որևէ տեղ չկա դրա արձանագրումը, էլի։
Երկրորդ, մերժել Հայաստանի Հանրապետության անվտանգային հովանոց հանդիսացող ՀԱՊԿ-ի առաջարկը բացառապես քաղաքական գնահատականի բացակայության պատճառով իմ համար անընկալելի է։ Լույս ես դա չեմ կարող հասկանալ։ Իհարկե շատ լավ կլիներ, եթե լիներ այդ քաղաքական գնահատականը, ոչ մեկ դա չի վիճարկում։ Բայց աջակցության փաթեթը ՀԱՊԿ-ից, ինչպես մենք հետո պարզեցինք ԶԱՍ-ի հայտարարություններից, այն ժամանակվա գլխավոր քարտուղար մի քանի օր առաջ Լավրովի հայտարարություններից պարունակում էր սպառազինության աջակցություն, խաղապահների տեղակայում, որից Հայաստանը հրաժարվել է։ Որովհետև դե ֆակտո ունենք այն, ինչ ունենք։ Դե Հայաստանի սուվերեն տարածքներ ներխուժած թշնամու ուժեր, փակ արծա, շրջափակված։ Միանշանակ։ Հիմա նորից թե հետ գնանք մեր ելույթներին։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում ադրբեջանցի զինյալների գտնվելու առաջի փաստը արձանագրվել է մայիսին 21 թվականին։ Այն ժամանակ հարմար չէր, նախընտրական ժամանակ էր, չէ՞։ Այն ժամանակ հայտարություններ էին արվում 20%-ի համար, ես չեմ անի եւ այլն եւ այլն։ Հետո նույն Փաշինյանը իմ հարցին պատասխան, թե չեմ հիշում հարցին պատասխանած ազգային ժողովում, ասաց, որ չկրակելու հրաման տվողը պետական դավաճանը։ Ինքնախոս տվանական դասական ցուցմունք։ Հետո մենք անդադար խոսում ենք նրա մասին, որ պետք է որպես նախապայման բառը երևի վատն է արտաքին քաղաքականության մեջ, միջազգային հարաբերությունների մեջ, բայց համենայնպես բանակցել Ադրբեջանի հետ, քանի դեռ հետքաշում զորքերի տեղի չի ունեցել, քանի դեռ մեր տղաները, ռազմագերիները չեն վերադարձվել, այդքան էլ ճիշտ չի։ Իրենք մեզ ինչ-որ հակադարձում էին, դուք պատերազմ եք ուզում, պատերազմի կուսակցություն եք, եսիմինչ, տեղի ունեցավ Արցախի բլոկադա, և Միրզոյանը չգնաց Միրզոյան Բայրամով Լավրով հանդիպմանը Մոսկվա, պատճառաբանելով, որ ներկայացրել են իրենց պատճառաբանությունը։ Հապես դա աբսուրդ է, այսինքն բլոկադայի պարագայում չեմ գնում բանակցությունների, բայց երբ որ Հայաստանի հետ սուվերեն տարածքում զինյալներ են գնում, եմ մեր գերիները, որ էլի նոյեմբերի 9-ի պայմանագրի խախտումը չեն վերադարձվում, մեր ռազմագերիները, մեր տղաները, էլի գնում եմ։ Այս գործընթացները ու Փաշինյանի այդ օրվա ելույթը առհասարակ խայտառակություն էր։ Էլ օկուպացիա բառը օգտագործեց, ախր դե ես դա ասել եմ, էլի եմ ասում, իրանք էլ հլը չեն հասկացել իրանց խոսքը ինչ արժեք ունի։ Ոչ թե իրանց խոսքի բովանդակության պատճառով արժեք ունի, այլ զբաղեցրած պաշտոնների։ Ինքը էլ հոդվածագիր չի, ամբողջ ողբերգությունը դրանում է, եթե ինքը այս ամեն ինչը իր թերթոնի վերջին էջում գրեր, ինձ դա բացարձակ մեկ կլներ։ Բայց դա անցնում է ոպես պաշտոնական Երևանի դիրքորոշում։ Ինչ վերաբերվում է իր երկրորդ ասացին, այո, պիտի դրա մասին էլ խոսեմ եւ ԵՄ դիտորդների մասին։ ԵՄ դիտորդների եւ առհասարակ Հայաստանի եւ Արցախի անվտանգության նկատմամբ ցանկացած միջազգային երաշխիքի ուշադրությանը ես բոլոր առումներով կողմ եմ, բայց մի քանի կետ։ Կետ համար 1. Նախորդ դիտորդական առաքելությունը, որ ավելի փոքրաթիվ էր, այդ երկու ամսվա ընթացքում տեղի ունեցել 15 անգամ հրադադարի ռեժիմի խախտում, դեռ ավել։ Դրա ոչ պաշտոնական հայտարարություն եմ ես տեսել, արձանագրում, օքեյ, կարող ենք ենթադրել, որ դա աշխատանքային փաստաթղթեր են եւ ուղարկվում են քաղաքականություն որոշողներին, բայց դրա հետևանքն էլ ես չեմ տեսել։ Պարզ է, չէ՞, որ ես ունեմ որոշակի մերկուսակցությունը, անհրաժեշտությունը, գործընկերները ունեմ որոշակի կապեր Բրյուսելում, մենք նույնիսկ այդ տեղից չենք իմացել եւ չենք լսել որևէ քաղաքական գործ չի հայտարարություն դրա մասին։ Հաջորդ կետը, որ ես պիտի ասեմ, դա որ նախորդ եւ այս առաքելությունների միջև կա մի շատ կարեւոր ու շատ վատ տարբերություն։ Նախորդի պարագայում կար ստատուտի մեջ նշված մշտադիտարկման ֆունկցիա հրադադարի ռեժիմի պահպանման, այս մեկում չկա։ Տեխնիկական մակարդակով բնականաբար ես պիտի ասեմ, որ ընդամենը 100 դիտորդ բավական փոքր թիվ է ամբողջ Հայաստանի Հանրապետության սահմանները սսկելու համար, բայց դրան չհարադառնանք, եւ ամենաաբսուրդայինը բոլորս տեսել ենք ԱԳՆ-ի, ռուսական ԱԳՆ-ի արձագանքը շատ կոշտ բառամթերքով այդ իրադարձությանը։ Ես այն ժամանակ անդադար ասում էի, որ դա Երևանի սխալն է, դա հայկական ԱԳՆ-ի սխալն է, որ իր տնային աշխատանքը չի կատարել, չի կոմունիկացրել ընթացիկ գործընթացը իր դաշնակից երկրի ԱԳՆ-ի հետ։ Բառը ես շատ ճիշտ եմ ընտրում, կոմունիկացնել, ուրիշ ոչ մի բառով փոխարինել այդ բառը պետք չի։ Երեք չէ, առաջ արդեն Փաշինյանը հայտարարություն արեց, որ ինքը իբր այդ դիտորդները գալիս են նրա համար, որ Հայաստանի Հանրապետության զորքի եւ մեր դաշնակից երկրի Ռուսաստանի զորքի տեղաշարժը հսկեն։ Առավել եւս, եթե նպատակը դա է, ինչ աբսուրդ է, որտեղ մի կես տարի ասում են, որ հենց ԵՄ դիտորդները գան Հայաստանի ու Արցախի անունում, Հայաստանի ես պարագայում անվտանգությունը երաշխավորված է, առավել եւս, եթե նպատակը այդպեսին էր,
Միթե անհնար էր դա կոմունիկացնել Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-ի, որպեսզի նմանօրինակ հերթական վատ բառամթերքով հայտարարություն մեր դաշնակցից։ Միամտություն է կարծել, որ արևմուտքը չգիտի, թե ինչ է կատարվում այստեղ, ու կարիք ունի համոզվելու, թե արդյոք Հայաստանը Ռուսաստանի հետ ինչ-որ ագրեսիա իրականացնում Ադրբեջանի հետ, և միամտություն է կարծել, որ Ռուսաստանն է ինչ-որ բան մտածում։ Դե, իհարկե դա ցնդաբանություն, առասարակ այդ բարակապակցությունը, բայց ես էս այդ արտահայտությունը շատ-շատ եմ սիրում։ Աշխարհի ուժային կենտրոնները, որպես կանոն, ունեն ավելի շատ հատուկ ծառայությունների աշխատակիցներ, քան Հայաստանի Հանրապետության բնակչությունն է։ Այսինքն, այնքան միամիտ լինել, որ մտածել, որ այդ առաքելությամբ պետք է իրենք տեղի քնա։ Կարո՞ղ են ինչ անեն այդ դեպքում։ Գիտեք, ես չեմ ուզում ամեն դեպքում թիրախավորել այդ առաքելությունը, որովհետև դե ինչ որ ֆունկցիոնալ ունի, գուցե ինչ որ ավելի արդյունավետ այդքան նախորդը աշխատանք տանի, բայց հուսամ, որ Փաշինյանի խմբակի գիտակցությունը կհերիքի չզարգացնել աշխարհակաղակական բախման տարերը մեր երկրի եւ Արցախի տարածքում։ Եվ վերջին հարցը, ինչ անենք, սպասենք, տեսնենք Փաշինյանը ինչպես կկողմնորոշվի, ինչ կանի։ Սովորաբար մեր քաղաքացիները, երբ որ ես սարցին սկսում պատասխանել, միանգամից անջատում են, որտեղ արջի բառը որ ասում դա իշխանապահությունն է լինում։ Բայց հավատացեք, դա իրապես այդպես է։ Ակնկալել Մոսկվայից, Վաշինգտոնից, Բրյուսելից, Զանզիբարից, որ ինքը ավելի հայա մետ կլինի, քան պաշտոնական Երևան, աբսուրդ է։ Իսկ որպեսզի հասկանաք, թե կոնկրետ ինչի եմ ասում, հիմնական բանակցողի փոփոխություն, երբ որ Բրյուսելում պարլամենտական հանդիպումների ֆորմատով կամ կուսակցական դիվանագիտության ֆորմատով հանդիպումների ժամանակ մենք սկսում ենք կռիվանել, ինչի չկա Արցախի կարգավիճակը պայմանական Բրյուսելյան տարբերակի մեջ եւ այլն, մենք ստանում ենք շատ հետաքրքիր պատասխան, բայց ձեր կառավարությունը սա է ուզեցել մեր հետ, դա էլ բանակցում ենք։ Ռուսաստանի Դաշնությանը, երբ որ ես փակ հանդիպումների ժամանակ ես համարում եմ, որ դաշնակիցների հետ խոսում են փակ ռեժիմով, այլ ոչ թե հրապարակային, որտեղ ես ընկերներիցս, որ դժգոհ եմ լինում, ստատուս չեմ գրում դրա մասին, զանգում եմ, իրեն դժգոհությունը հայտնում եմ, երբ որ խոսում եմ գործ ընկերներիս հետ Ռուսաստանում, ես ստանում եմ պատասխան Հայկ Ռոբենովիչից, դուք Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դեսպանի անուն ազգանունը գիտեք, ասում հա իհարկե գիտեմ, ասում իսկ մենք ոչ, դե բայց ինչ կարող ենք անել քան իշխանապողություն, որպեսզի ապահովենք մեր երկրի եւ Արցախի անվտանգությունը։ Կարծում եմ, որ դրանում յուրաքանչյուր հայ անելիք ունի, յուրաքանչյուրը իր տեղում, իր դեռևս մոլորության մեջ գտնվող շրջապատում առկա մարդկանց ուղակի փաստերով ցույց տալու, թե ամերի թե ինչ են անում այս խմբակի ներկայացուցիչները, իսկ ավելի բարձր քաղաքական, հասարակական ակտիվություն ունեցող մարդիկ ընդհանրապես պետք է ոչ մի ջանք չխնայեն իշխանապահության ասնելու համար։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը Գալայի եթերում կարևորի մասինն էր, տաղավարում այսօր մեր հյուրն էր, պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը, շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։